Koyak parçalakit barev nerunes Canım hoca begiç kansirunes Anlaman cevak ki sirun erimek Çakna hoca beke sarvet esas Ну вот я сам вот унесла гюган унес зитанг. Мазиган нери унес вас к нере айт зитанка. Жоговурте мудагайки, те гюрацик, те алеван гюрацик. Որպեսի ձետը կամերին, որ իրենց ապրուստ այդ այդ էին, գուկայինգը պալասան պապի դիտյանք է, իրենց հոգսերան ձետ է հանելու համար։ Այս դիտյանք աշխատել է մինչև կարելիսել կոլեկտիվիզացիման ժամանակ են, իմ ոտարապես Հետո իրա երեխան եղել է ուստա, դիրգեր է եղել, տանդաղ է գործեր է։ Համակյուհացիները որպիսի մի գործենելու համար ասել են տարեք մեզ-մեզ ուստի մոդը գործերը դենելու։ Մեզ-մեզ ասելով, մեզ-մեզ ասելով, մեզ իմ տեր Մեղրչյանը դարուցել է մեզ գյանը։